քաղաքական մշակութային կառավարման հիմնական նորմերը, որոնք ունենք հաշվում ենք այս փուլում իրագործելու առաջնահերթության տեսանելի ապակայում։ Որոնք են դրանք ասել։ Կառավարման նոր մշակույթի բացառապես օրենքով եւ համանդրության պարամետրներով եւ քաղաքական թիմի կառավարության ծրագրերը ճշտության բնույթի նորմալը։ Կոնկրետ ձեր մարզում կարծիքներով բոլոր մարզերում կան խնդիրներ, որոնք առաջանում են։ Պարոն Պետրոսյան, կարծիք եք հայտնել, որ ազատվելու է կվատ աշխատող համայնքապետ պետերից, որոնք չեն զարգացրել տարիներով եղել են, բայց տեղական ինքնակառավարման մարմինը ընտրովի է, եւ դուք ինչպես եք պատրաստվում ազատվել նրանից, երբ նրանք ընտրություններով են ձևավորել իրենց պաշտոնը։ Քաղաքական աշխատանք տանելու եւ ժողովրդի հետ աշխատելու հարցում, եթե ժողովուրդը ինքը որոշում է, որ որևէ ընտրովի համայնքապետ չպետք է այլևս տնօրինի համայնքային ռեսուրսներին եւ ներկայացնի իր շահերը համայնքապետի դերում, ապա մենք այդ պարադոքսը մանզոր ենք։ Այսինքն մերժելու եք գյուղապետերին։ Ձեր կարգի Ծավուկյանի ազդեցությունը, ինչպես եք պատկերացնում ձեր աշխատանքը։